Որոշ քաղբանտարկյալներ ազատ են արձակվում, բայց բանդերում տեղերը երկար ազատ չեն մնում։ Նոր մարդկանց են շղթայում քաղաքական դրդապատճառներով, ահազանգում են իրավապաշտպանները։ Հիմա էլ ազգային ժողովի նախկին պատգամավոր Արագած Ախոյանին են կալանավորել Facebook-յան գրառումներից մեկի համար։ Ախոյանի հունիսի 8-ին գրած ստատուսում քնչական մարմինները բռնության հրապարակային կոչ են նկատել։ Իսկ բռնություն գործադրելու հրապարակային կոչը, բռնությունը հրապարակայնորեն արդարացնելը կամ քարոզելը նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն հայտարարությունից հետո ԿՊԱԿ-ների թեթև ձեռքով քրեականացվել են։ Հենց այդ հոդվածով էլ մեղադրանք է առաջադրվել ընդդիմադիր գործչին։ Երեք դատավորը բավարարել է Արագած Ախոյանին կալանավորելու միջնորդությունը։ Մասամբ ԲՀԿ-ական նախկին պատգամավորը կալանավորվել է 1 ամսով։ Մի ամբողջ Արցախ ենք կորցնում, մի ամբողջ Արցախ է փլուզվում։ Այդ պահին իրականում, եթե մենք մի քիչ ավելի առողջ հասարակություն լինենք, ես կարծում եմ 1 միլիոն նմանատիպ գրառում կլներ մարդը ու սիրտը չպայթելու համար, ինչ ասես, այդ պահին կարող է ասել, կարող է գրել։ Նույն հոդվածով բռնության հրապարակային կոչ անելու մեղադրանքով քրեական հետապնդում է սկսվել նաև իրավապաշտպան Ավետիք Իշխանյանի, ադրբեջանագետ Արմինե Ադիբեկյանի, Նարեկ Մալյանի, մի շարք քաղաքացիների նկատմամբ։ Այդ շղթան իր մեջ ներառում է շուրջ 50 քաղբանտարկել, այդպիսի թիվ երբեք չի եղել։ ԵԺԿ-ն եւ մի շարք այլ միջազգային կառույցներ, իսկ ԵԺԿ-ն Եվրոպայի ամենամեծ կուսակցությունն է, հստակ որ ֆիքսում են, որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ։ Իսկ այս իրավիճակը ավարտվելու է այն ժամանակ, երբ որ ավարտվի ՄԱՀ-ի կառավարությունը, կորստի կառավարությունը։ Շարունակում են բանտերում մնալ սեպտեմբերի 19-ից մայրաքաղաքում կազմակերպված հանրահավաքների տասնյակ մասնակիցներ։ Նրանցից միայն Տաթևիկ Վիրաբյանի փաստաբանների ձևակերպմամբ Հայաստանի առաջին կին քաղբանտարկյալի խափանման միջոց կալանքը դատարանը փոխեց, կիրառելով տնային կալանք։ Դրանից առաջ արցախցի կինը 2 անգամ ուշաթափվել էր բանտում։ Հավանաբար կշարունակեր քրեակատարողականում մնալ նաև երկրորդ նախագահի որդին Լևոն Քոչարյանը, եթե նա չորտվեր պատգամավորական մանդատով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը 3 բավարարեց Հայաստան Դաշինքի ընտրական ցուցակի պատգամավորի, 3 թեկնածուների ինքնաբացարկի դիմումները եւ Արմեն Չարչյանի թափուրթողած պատգամավորական մանդատը անցավ Լևոն Քոչարյանին։ Կան օրենքներ եւ այդ օրենքները, եթե գործում են, այստեղ որևէ զարմանալի կամ ֆանտաստիկ բան չկա։ Ես կողում եմ, որ բոլոր հանցագործները պետք է բանտում լինեն, բայց այն դեպքում, երբ որ մարդուն բռնության են ենթարկում, ծեցի են ենթարկում, մի բան էլ քրեական գործ են հարուցում, որ այդ մարդն է, երբ որ պարզ հայտնի տեսագրություն էլ կա, բոլորը տեսել են, եւ նույնիսկ ամենավառ ԿՊԱԿ-ը չի կարող պնդել, որ Լևոն Քոչարյանն ա ուշ գործադրում։ Հայաստան խմբակցության պատգամավորը նկատում է զանգվածային ձերբակալություններով իշխանությունը ցույց է տալիս, որ նույնիսկ այս ողբերգական շրջանում իր ամենամեծ մտահոգությունը ընդդիմախոսներին լրացնելն է, քննադատներին պատժելը։ Լիլիթ Գասպարյան, Արփի Սուքիասյան, Հերիք Համազասպյան եւ Անի Խանդիլյան, Հայլուր։